արդեն իհարկե բազմաթիվ ասվել է, որ նման երևույթ չի եղել, որ 90-ից ավելի հայցերին են մեյաների դեմ, ամովի դեմ, իհարկե դրանցից հստակ վարույթ են ընդունվել իմ տվյալներով 30-ը, տեսնենք ինչպես կլինի շարունակությունը. Սա սպասելի է ինչ-որ իմաստով, որովհետև այն գործողությունները, որ իշխանափոխություն, հեղափոխությունից հետո տեղի ունեցան Հայաստանում և գործող իշխանությունների հատկապես վարչապետի կողմից մամուլի նկատմամբ գրառումներ կատարվեցին, այսպես ասած, սուր հայտարարություններ հնչեցին, այնուհետև ինքնուրույն խմբակցության պատգամավորների կողմից կամ ինչ-որ քաղաքական ուժի ներկայացուցիչների կողմից հնչեցին մամուլի նկատմամբ, առանձին ներկայացուցիչների նկատմամբ, հրահանգներ, բլոկաներ, սեկցուցակ գծեր և այլն, այս ամենը փակել և այլն, այս բոլոր կոչերը պետք է բերեին սրան, պետք է բերեին սրան, իհարկե բոլոր ժամանակներում իշխանությունները Լևոն Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան և ահա Նիկոլ Փաշինյան, բոլոր իշխանությունները մշտապես ազատ խոսքի դեմ ինչ-որ քայլեր են ձեռնարկել. Մենք տեսել ենք նաև մեդիաների փակման պրոցեսներ, լրագրողների դեմ ճնշումներ և այլն և այլն, հա։ Եվ մենք սպասում ենք, որ այնուամենայնիվ մեր գործընկերը, որ եկավ իշխանության, այդ կլինի վերաբերմունքը։ Ցավոք, գործող իշխանությունները շատ արագ հարմարվեցին, այսպես ասած, իշխանական կենսակերպին և սկսեցին քայլեր ձեռնարկել մամուլի դեմ, լրացնելով խոսքը, որովհետև ինքներդ եք նկատում, որ որևէ մի ներկայացուցիչ անհանգստացնում է մամուլի նկատմամբ, չնայած այն բանին, որ բարձր հարթակներից, միջազգային հարթակներից, թե Facebook-յան տարածքում և հարցազրույցներում իրենք ասում են, որ մամուլը այսքան ազատ երկրվել չի եղել կամ խոսում են աննախադեպ ազատության մասին, այնուամենայնիվ փաստերը կամ դեպքերը, քայլերը հակառակի մասին են ասում։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ միջազգային տարբեր կազմակերպություններ, լինի տնտեսական, լրագրողական և այլ տարբեր տիպի կազմակերպություններ միջազգային, մշտապես ինչ-որ գնահատականներ տալիս շատ կարևորում են խոսքի ազատությունը, օրինակ ասենք, եթե տնտեսական վերլուծություն է արվում, դրանով պայմանավորվում են նաև տնտեսական միջավայրը, ներդրումային միջավայրը, այսինքն մամուլի ազատությունը, խոսքի ազատությունը ինքը շատ կարևոր գործոն է բոլոր համար։ Եվ բնականաբար մեր գործընկերը շատ լավ հասկանում է, որ որքան բարձր հնչեցվի այդ արձաններից, այդ զեկույցներում ինչ տեղ կգտնեն։ Բայց դեպքերը այլ բան ասում են ասում, որ այն գործընկերները ներկայացնեն, նպատակային է, որպեսզի գուցե նաև ֆինանսական սնանկացման հասցնում, ֆինանսական խնդիրներ առաջացնեն մամուլի դեմ, իշխանները գիտեք, մամուլը շատ լավ վիճակում չէ, իշխանական մամուլն է ինչպես մի շատ լավ վիճակում, մնացածը խնդիրներ ունեն, ինքեր կարողանում են հաղթել իրենց խնդիրները։ Եվ դա բխում է երկրի տնտեսական վիճակից, ես բազմաթիվ ասել եմ, եթե երկրում տնտեսությունը չի աշխատում և մրցակցություն չկան ընկերությունների միջև հաճախորդ ներգրավելու կամ իրենց արտադրատեսակից օգնելու համար, հետևաբար գովազդի շուկան փոքրանում է։ Եվ դուք ինքներդ կարող եք համոզվել որևէ մեկը, թերթելով վեբսայթերի, մեդիա վեբսայթերի կամ տպագիր մամուլի կամ հեռուստաընկերությունների գովազդները, թերթելով դուք տնտեսական վիճակի մասին պատկերը անմիջապես կտեսնեք։ Հիմնականում կայքերում կամ խաղասրահների կամ օնլայն գեյմինգների եւ այլն, այսպիսի բան, այսինքն տնտեսությանը մեջ շարժ չկա, հետեւաբար գովազդի շարժը չի կարող լինել, որը առաջին պայմանն է մեդիա ազատության, ֆինանսական հոսքերի։ Ես կարծում եմ, որպեսզի շատ չխոսեմ, ես կարծում եմ, որ հասարակություն այս խնդիրը
ազատ խոսքի նկատմամբ այս ոտնձգությունները, այս քայլերը պետք է ահազանգ լինի ոչ միայն մեդիա մեկ համար, ոչ միայն մամուլի համար, որովհետև որևէ ոլորտ տարնչում է մամուլի հետ, մամուլը այն օղակն է, այն կամուրջն է, որը հասարակության ձայնը տեղ է հասցնում, իշխանություններին է հասցնում, մամուլը այն միջոցն է, որի միջոցով, որով քաղաքացիները իրենց խնդիրներն են բարձրացնում, շատ հաճախ, երբ որ քաղաքացին բախվում է գերատեսչությունների հետ, կամ չեն ընդունում նրանց, չեն լսում նրանց, ստիպված նրանք գնում են մամուլ, այսինքն մամուլի դերը պետք է գիտակցեն բոլորը, և ես չեմ ցանկանում, որ միայն մեդիա աշխատողները սրա մասին խոսեն, ես կարծում եմ, որ բոլորը, հասարակության բոլոր շերտերը, բոլոր ոլորտների ներկայացուցիչները, անհատ քաղաքացիները պետք է սա հասկանան, որտեղ ես իհարկե համոզված եմ, որ հնարավոր չէ լրացնել ազատ խոսքը, որևէ իշխանության ի վերջո դա չի հաջողվել, չես կարող մանավանդ այսօրվա սոցիալական ցանցերի պայմաններով եւ այլն, հնարավոր չէ լրացնել, բայց այս քայլերը լրացուցիչ խնդիրներ են առաջացնում, թե ֆինանսական, թե տեխնիկական եւ այլն, եւ կարծում եմ, որ պետք է բոլոր, այսպես ասած, շարքային քաղաքացուց մինչեւ պաշտոնյաներ, ամբողջ սեգմենտը պետք է բարձրաձայն այս խնդրի մասին։ Ցավոք սրտի մենք հայտնվել ենք իրավիճակում, երբ ստիպված ենք ոչ միայն Սաթիկին նշած բազմաթիվ տնտեսական, ֆինանսական խնդիրներ հաղթահարել, այլ նաև շուրջ մեկ տարի դաժան հակակարողություն է գտնում ազատ խոսքի նկատմամբ, և դա հրահրվում է, խրախուսվում է նաև իշխանությունների կողմից։ Այն, որ հենց առաջին օրերից իրենց իշխանության մեր հանդեպ, լրագրողների, լրատվամիջոցների հանդեպ ակցիաներ, ֆլեշմոբեր, քարոշչական պատերազմ է մղվում, այդ արդեն գաղտնիք չէ, մենք դրա մասին բազմիցս խոսել ենք, բայց հիմա մենք փաստորեն կարելի ասել, որ մտնում ենք նոր փուլ մամուլի դեմ պայքարի, և այդ փուլը բնորոշվում է բազում դատական հայցերով և մեծ ֆինանսական պահանջներով։ Միայն հրապարակի դեմ մենք արդեն 8-9 հայց ունենք, մի այդքան դատարան դիմելու սպառնալիքներ ունենք, և կարծում եմ, ես խոսքը չի դադարելու, քանի դեռ իշխանությունը ինքը հետևություններ չի արել, չի սանձել այս նկարտումները, չի սաստել որոշ մարդկանց, չի հասկացրել, որ երկիրը չի կարող առանց մամուլի, առանց ազատ խոսքի գոյատևել։ Գիտեք, հիմա լրատվամիջոց պահել, լրատվամիջոց հրապարակել, լրատվամիջոցում աշխատելը, դուք շատ լավ գիտեք, ինչքան բարդ է, ինչքան հոգեբանական ճնշումների են ենթարկվում մեր լրագրողները, ինչքան դժվար ենք մենք տեղեկատվություն ստանում, ինչքան ծանր մեծ դաժան մրցակցության պայմաններում ենք պայքարում, աշխատում, քանի որ ըստ էության մեր հետ մրցակցում է ոչ թե լրատվամիջոցները, այլ մենք մրցում ենք սոցցանցերի, այս խառնաշփոթ իրավիճակի պայմաններում, և դրան գումարվում են նաև այսպիսի լրացուցիչ ճնշումներ, որոնք բարենպաստ պայմաններ չեն ստեղծում լրագրողների աշխատանքի համար։ Հիմա պատկերացրեք, որ մենք, ասենք, միայն մեր լրատվամիջոցը ունի 2 դատական հայց իմ քայլական պատգամավորների կողմից, ընդ որում, եթե դատական համակարգը շատ դանդաղ, շատ դժվար, շատ հանգիստ է, ուրեմն քննում գործերը, որտեղ յուրաքանչյուր դատավորի վարույթում այսօր մոտավորապես 1500 գործ կա, բայց այս պատգամավորների գործերը ուղղակի կայծակնային արագությամբ ընդունվել են վարույթ, և արդեն դատական նիստեր են նշանակվել, ինչը նշանակում է, որ այդքան էլ այնպես չէ, որ չկա զանգովի արդարադատություն, այդքան էլ այդպես չէ, որ դատական համակարգը իշխանության դիկտատի, իշխանության ճնշումների տակ չէ։ Եվ ես վախենամ, որ մենք որքան էլ որ հմուտ ենք, որքան էլ փորձ ունենք դատական պրոցեսների դեմ պայքարելու, մեր շահերը պաշտպանելու, մեր գրածը ապացուցելու համար, բայց այս դիկտատի պայմաններում դժվար է լինելու հաղթել իշխանական հայցվորներին։ Եվ ես կարծում եմ, որ հիմա ճիշտ ժամանակն է, որպեսզի այո, հանրային խոսք, հանրային կարծիք, հանրային տեսակետ ինչի, որոնք պետք է մերժեն այսպիսի մեթոդներով մամուլի դեմ պայքարը։ Չի կարող
երկրից փոխվարչապետը, որը այսօր շատ մեծ անելիքներ ունի, Դիմի դատարան, Շահի դատական հայցը եւ մի փոքրիկ լրատվամիջոց, մի էլեկտրոնային լրատվամիջոց, Պոլիտիկա, Պոլիտիկեմը հայտնվի 1 միլիոն դրամ տուգանքի այդ տակ։ Դուք պատկերացնում եք, ինչպես է գոյատևելու այդ լրատվամիջոցը եւ ինչպես է փակելու այդ տուգանքը։ Ճիշտ է, դա դեռևս առաջին ատյանի դատանի վճիռն է, մենք գիտենք, օրերս եղավ եւ դեռ մի քանի ատյան ունի բողոքարկելու լրատվամիջոցը, բայց ես կարծում եմ, որ անթույլատրելի է սա։ Մենք անցյալում են ունեցել ենք իշխանական տարբեր օղակներից դատական հայցերը, բայց գիտեք, օրինակ Սերյան Օհանյանի կինը, երբ որ մեզ դատի էր տվել, ընդհանրապես դրամական պահանջ չէր ներկայացրել։ Դրա մեջ գոնե ինչ-որ մի փոքրիկ բարոյականություն կա, որ հասկանում էին, որ մարդիկ բողոքում են, պահանջում են հերքում, բայց գոնե հասկանում են, որ չի կարելի ֆինանսական ճնշման ենթարկել լրատվամիջոցին։ Ես կարծում եմ, որ մենք պիտի շատ միասնական լինենք, և լրատվական դաշտը, և հասարակությունը, և մտավորականները, պիտի իրենց խոսքը ասեն, և մամուլի դեմ այս ոտնձգությունների, այս ճնշումների տարափը պիտի դադարեցվի։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, որ այս բեթինգի անցումային արդարադատության սպառնալիքների տակ այսօր դատարանները բավականին վախեցած են իշխանություններից և նրան բավականին կառավարելի է, պետք է սա հասկանանք։ Եվ այս առումով, իհարկե, իշխանությունները, իշխանության ներկայացուցիչները, երբ որ դիմում են դատարան, նրանք ի սկզբանե շահեկան իրավիճակում են։ Երկրորդ հարցը, որի մասին ես կուզեի խոսել, ուրեմն դա այն է, որ խոսեցին գործընկերներս, որ ընդհանրապես, երբ որ մամուլը մտնում է դատական պրոցեսի մեջ, ունենում է միանգամից, մամուլը ունենում է միանգամից լուրջ պրոբլեմ։ Ուրեմն լուրջ պրոբլեմները նախ եւ առաջ կապված են ժամանակային ռեսուրսների հետ, որ պարզապես բոլորդ աշխատում եք մամուլում, գիտեք, որ քիչ սրբելու ժամանակ չկա, եւ հիմա դա է տրամադրել դատարաններին, հա, այդ խնդիր է։ Ֆինանսական պրոբլեմների հետ սկսած փաստաբան բարձելուց մինչեւ ուրեմն այս հսկայական դուկանքները մուծելը, հա, այս ամեն ինչը իհարկե ճնշում է։ Ինչ եղավ, ինչի որոշեցին ուրեմն իշխանությունները գնալ դատական ճանապարհով, ինչի են 90-ից ավելի հայցեր։ Գիտեք, մի կողմը կա, լավ կողմն էլ կա, լավ կողմը այն է, որ մինչև հիմա ասում էին, այ պետք է մամուլը դնել ու չորով փակել, հիմա արդեն սկսում են հասկանալ, որ չէ, եղած որոշ դրությունը արդեն բավարար է մամուլի դեմ փակելու կոչել են։ Այո, չորով փակելու կողմը, հա, գնում են դատական պրոցեսներ, ինչը բարի լուրբ է, բայց վատային է, որ սա լուրջ ճշտ։ Տեսեք, ինչի առաջ այսքան շատ դիմումներ չեն լինում դա, ուրեմն մամուլի դեմ։ Առաջ պետական պաշտոնյաները, չգիտեմ, տարբեր բիզնեսմեններ, տարբեր մարդիկ ու մանավոր շոշափում են, նրանք չեն ուզում, որ իրենց անունը շատ շոշափի։ Նրանք փորձում են լուծումներ գտնել մինչև դատարան։ Ես օրինակ կարող եմ ելնել անգամ վերջերս, եթե հիշում եք, մամուլում մեծ առնում բարձացավ, գրեթե Վալես Սիմոնյանի ավտոմեքենայի վերաբերյալ, նա գնացին քաղապացուցեց առանց դատարան մտնելու, որ այդ ավտոմեքենայի պատմությունը ավելի ճիշտ է, դրա համար չարժեր գնալ դատարան։ Իսկ հիմա գնում են դատարան, տեսեք, եկեք այս օրինակը նայեք, ասենք, պաստորեն, այդ Պոլիտիկայի մի մեջ ինչ-որ լուր կար, չէ, որ Տիգրան Ավինյանը թմրան դեղեր է օգտագործել, Մարիխուանա է օգտագործել, ուրեմն աշխատանքի վայրում։ Հիմա, կարելի է շատ էլեմենտար գնալ անալիստա և ապացուցել, որ նման բան չի եղել, բայց արդեն բնականաբար 6 ամիս, 7 ամիս անց արդեն անիմաստ է այդ անալիզը, չէ։ Բայց մյուս կողմից կարծես թե եթե առաջ Պաշտոնյանները ուշադրություն էին դարձնում, հիմա փող վարչապետի վեճը չի, որ մի անգամ գրել են, հիմա դրա վերաբերյալ դատական լիստերը, ուրեմն լուսաբանող բոլոր լրատվամիջոցները գրելու են այն մասին, որ ստեղ քննարկվում է փող վարչապետի մարիխուանա օգտագործելու հարցը, հա, դուք բոլոր լուսաբանողները տեսով այդ մասին պետք է ասեք, չէ, որ ուրեմն Տիգրան Ավինյանի մարիխուանա օգտագործում, բայց իրեն չի հետաքրքրում, ասենք թե իր վարկը։ Նույնը վերաբերում է ուրեմն մյուսների, որոնք որ մտնում են դատական պրոցեսների մեջ, կրկնեմ, մինչև դատարան լուծելու շատ շատերը փորձում են, մինչև դատարան մտնելը շատ շատերը փորձում են հարցեր լուծել և դրանումից թույլ չտան իրենց անվան չարչարկումները, հիմա դա կարծես թե արդեն երկրորդական։ Ինչ վերաբերում է մամուլի հանդեպ ճնշումներին, ես բազմիցս նշել եմ, որ հիմա նոր փուլ ենք մենք մտնում մամուլի հանդեպ ճնշումների, հիշում եք, ուրեմն վերջերս մի օրենք եղավ, չէ, որ թերթերի և ինֆորմացիա ստանալու վերաբերյալ, որ կարծես թե անվնաս օրենք էր, որևէ բան չկար, բայց ինչի ասենք այսօրվա խորհրդարանը, որը
լինքը գործում է անելու որ այսօր կոռուպցիայի դեմ այդ ստրուկտուրալ որևէ բան չի արված, որպես դրական ոչինչ չի արված, հա կոռուպցիայի դեմ պայքարի, որ կարծես թե այս իշխանությունների պրիորիտետն է, բայց այս ամեն ինչը թողած այն հայտնի անեկդոտի նման ուրեմն թիթեռը նկարում որոշում է որ բանի թերթերը այդ տպագիր լրատվամիջոցները կարող են ստանալ այդ ինֆորմացիան ձերին լիքը մեջը պրոբլեմներ ռեգիստրի մասին հա Այդ սա առաջին ծիծեռնակն է, ուրեմն այս օրենքից արդեն սկսում են հիմա թափով մամուլի հետ կապված օրենքներ ընդունել։ Ես երեկ իմացա, որ հեռուստատեսության և ռադիոյի վերաբերյալ նոր օրենք են ուզում ընդունել։ Տեսեք, հանրային պահանջ կարծես թե չի եղել։ Մինչև հիմա մենք չենք խոսել, թե հեռուստատեսության և ռադիոյի օրենքի մեջ պրոբլեմ կա։ Որոշել են ինչ-որ խումբ, որ պետք է նման օրենք ընդունել, առանց քննարկելու լրագրողական հանրության հետ, առանց քննարկելու հեռուստատեսությունների հետ, հա, ամենամեծ երեկ ես 2-3 հեռուստատեսության ղեկավարի հետ եմ խոսել, նա ընդհանրապես դեղակ չէ որ նման օրենք։ Արդեն օրենքը մտնում է ազգային ժողով, ինչ որ հանձնաժողով կամ ենթահանձնաժողով քննարկում են։ Այսինքն սա այդ քայլերն են, որը որ տարբեր կողմերից, հա, մի կողմից ուրեմն այս դատական process-ներն են, մյուս կողմերից ուրեմն fake-ով պայքարն է մամուլի դեմ, հիմա ուրեմն դուգանքներն են, հիմա այս նոր օրենսդրությունը, որ սկսում է քննարկվել մամուլի դեմ։ Սա այս պայքարն է, որը որ գնում է ազատ խոսքի դեմ։ Սա լուրջ միտում է, շատ վտանգավոր միտում է։ Ես ուղղակի կարծում եմ, որ ինչպես գործընկերներս ասացին, այստեղ ամենակարևորը իհարկե լրագրողական համայնքի միասնականությունն է, որ ժամանակին ես երբ որ աշխատում էի որպես խմբագիր, դեպք չի եղել, որ մամուլի ազատության հետ կապված խնդրեմ լինի, մենք չլուսաբանենք։ Եթե բոլորս մենք կարողանանք միասնականորեն լուսաբանել, այս ամեն ինչի ուրեմն լուրջ արգելա պատմեր կստեղծենք մենք, եւ երկրորդ իհարկե այս հարցը պետք է ակտիվացնենք մեր ներծողներին։ Մի լրացում, ի դեպ նաեւ այսպիսի տենդենցիա նկատվում եւ իրենց իշխանական ֆեյքային շրջանակներում եւ առանձին անհատների գրառումներում տեսնում ենք, որ փորձում են հեղինակազրկել լրագրողի աշխատանքը, հեղինակազրկել մամուլը, վատաբանել, փնովել, հա ապելության խոսք սերմանել մամուլի նկատմամբ, առանձին լրագրողների նկատմամբ եւ այլն։ Սա շատ վտանգավոր երևույթ է, այսինքն ստացվում է մի քանի ովքեր իշխանությանը հարող իշխանական կարծիքներն են, տեսակետներն են միայն լուսաբանում եւ ամեն ինչ ներկայացնում են այսպես շատ գեղեցիկ ուժ լավ ֆոնի մեջ, նրանք լավն են, մնացածները պարտն են։ Եվ այս սևերի սպիտակների, այսպես ասած, բաժանումը դրվել է նաև մամուլի առջև։ Մի դիտարկում պետրագիստրի հետ կապված, հա, ավասի ասածին, մենք 2016 թվականին խմբագիրներով, այո, հարց էինք բարձրացրել, որպեսզի օնլայն լրատվամիջոցները, որովհետև օր-օրից բացվում են նոր մեդիա տարածքում, օնլայն տարածքում բացվում են կայքեր, որպեսզի գան տպագիր մամուլի հետ, մնացածների հետ հավասար դաշտում աշխատեն, որովհետև նրանք էլ են գովազներ տեղադրում, նրանք էլ են, այսինքն, եկամուտներ ունենում, նրանք էլ են գործնություն ծավալում մեր պես հավասար, կարելի ասել, բայց ոչ ունեն հասցեի, ոչ ունեն հեռախոսահամար, ոչ ունեն խմբագիր, կեղծանուններով եւ այլն, այսինքն մենք պահանջում էինք, որպիսի հավասար պայմաններ ստեղծվեն եւ բոլորը գրանցվեն եւ գան իրավական հարկային դաշտում գործունեություն ծավալեն։ Այս կապակցությամբ մենք անելիք իհարկե ունենք, բայց մի քիչ սխալ կողմից են եկել, այսպես ասած։ Մի բան եմ լրացնեմ, ուրեմն Ալինեն նշեց, թե ինչ արագությամբ են հայցերը ընդունում, դատական լիստերը արդեն նշանակվում։ Եթե հիշում եք, ամիսներ առաջ Հայաստանի ժուռնալիստների միությունը ասուլիս կազմակերպեց հրավիրել, եւ հայտարարություններ եղան եւ ներկայացվեցին մեր կողմից, թե ինչ է տեղի ունեցել մինչ այդ ժուռնալիստների միությունում գույքի հետ կապված, որ գույքը կարելի ասել մի հիմնական գույքի մաս ամենակարևոր նշանակության գույքը միության, այսօր կարելի ասել գրեթե իրենը չի,
որովհետև եթե ասենք 2050, 2080, 2100 որ թիվը տրված է վարձակալության, դա նշանակում է արդեն իր սեփականությունը չէ, եւ մենք փորձում ենք վերադարձնել այդ պայմանները, պայմանագրերը վիճարկում ենք դատարաններում, որպեսզի վերադարձնենք։ Այդտեղ քրեական գործեր կան հարուցված, հաղթած, մի քանի գործեր են հարուցված։ Դուք գիտեք երբ են դատը նշանակել։ Ասենք օրինակ սեպտեմբերին, հոկտեմբերին։ Հասկանում եք, այսինքն շատ հստակ քաղաքական մոտեցում կա, որը արագացնել, արագ մտցնել դատարան, եւ որոնք ընդ որում այդ գործերը մեզ համար չափազանց կարևոր են, որտեղ ժորնալիստների միությունը այսօր նույնիսկ սեփական գույք, կարելի ասել աշխատանքային գույք չունի, սարսափելի պայմաններ են, եւ երբ որ այդ պայմանագրերը լուծարենք, նոր պայմանագրեր կնքենք, մենք կարող ենք, միությունը կարող է միջոցներ ունենալ, աջակցել լրատվամիջոցներին, ծրագրեր իրականացնել եւ այլն, որտեղ որևէ դոտացիա չունի։ Կամ երբ որ գույքահարկի հետ կապված խնդրի մասին մենք քաղաքապետարանին ազանգեցինք, ամիսներ, ամիսներ պատասխան չկա։ Գույքահարկը աճում է, ոչ ավականելի է դնում, ընդ որում սա միայն ժողովրդական խնդիր չէ, այս խնդրի առջև են դառնաց բոլոր ստեղծագործականությունը։ Ուզում եմ ասել, ասել սա քաղաքական մոտեցում չի, ուղղված։ Ես մի բան ավելացնեմ։ Ես ուզում եմ Սելյանյանի ասացի վրա ավելացնել, տեսեք, հանրային հստակ պահանջ կա ձևակերպված, որ անհրաժեշտ է կարգավորել օնլայն մամուլի ոլորտը։ Բայց դա թողած, ուրեմն իշխանությունները կարգավորել են, ասենք թե տպագիր մամուլի ոլորտը, հեռուստատեսության եւ ռադիոյի ուրեմն ոլորտը, որի վերաբերյալ օրինակ լրագրողական հանրության կողմից որևէ խնդրեմ չի առաջացվել, որևէ խնդրեմ չի հնչեցվել։ Ձեր հիմնականը թողած անում են այն, ինչ որ իրենց պետք է, ուրեմն մամուլը սահմանապակելու համար։ Դուք մեզ կարող ավելի որ ժուռնալիստների նախագահանը գրքի նախորդ իշխանության օրը նշանակեցիք։ Նշանակեցիք, ընտրվեցիք։ Մենք այսքան տարիներ դժգոհում ենք, որ ժուռնալիստների միությունը փակվեց ձևական ոգի դերում, իսկ ձեր նշանակումից հետո նոր իշխանության պայմանները նախ ժուռնալիստների միության դեր ինչ որ ձևով բարձրացել է, թե ոչ, թե ձեր նշած խնդիրները, որ դատական պրոցեսները գույքի հետ կապված եւ այլն ապարատի մասին խոսքը։ Եվ քանի որ նախորդ իշխանության օրոք եք ընտրվել, դուք այդ ժամանակ էլ հիշեցնեք խնդրի ինչ խնդիրների մասին էլ բարձրացել մամուլի դեմ ճնշումները եւ այլն, եթե բարձրացել եք որպես անհատ, որպես ժուռնալիստների միության նախագահ, այդ ինչ որ նշանակվել է վերջնական իշխանության օրոք դեմ ընտրվել, ընտրվել հետո նաեւ դեկտեմբերին եղավ շատ բարձր ժամանակ էլ ընտրվել, այլ ամեն դեպքում որպես նաև խմբակին որպես խմբակին կարող են լրատվամիջոցները փնտրել, այսպես ասած Google-ը այդ հնարավորությունը տալիս է, որպես խմբագիր ես մշտապես միացել եմ բոլոր հայտարարություններին, դրա մասին ես չգիտի վկայեմ։ Ինչ վերաբերում է ժուռնալիստների միության Նիկոլ Փաշինյանի համար պայքարել, այո, այսինքն նույն Նիկոլ Փաշինյանի համար, որովհետև ես համարել եմ որևէ մեկի խնդիրը դա նաև իմ խնդիրն է, որևէ լրագրողին երբ որ ճնշում են, դա նաև ինձ են ճնշում, եւ ոչ միայն ասուլիս են հրավիրել, այլև հրապարակում, եթե հիշում եք, ակցիաներ են կարել խմբագրականներով, սուր քննադատել են իշխանությունների աշխատանքը, շատ հաճախ շատ վատ հարաբերություններ ու լուրջ կոնֆլիկտներ մեջ գտնելով այդ հրապարակումների համար, բայց սա մեր աշխատանքն է, դրանից, այսինքն ոչ դա գլուխ գովելու բան է, ոչ էլ բան լինելու, հա, տտտջան, նորմալ, դա մեր աշխատանքն է, մենք դիտակցաբար լրագրողներս գիտենք ուր ենք մտնում, որ ոլորտ ենք մտնում։ Ինչ վերաբերում է ժուռնալիստների միությանը, դարձյալ ես չպետք է գնահատեմ, լրատվողները պետք է գնահատեն, այսինքն ժուռնալիստների միությունը այն հնարավորությունների պայմաններին, որ ունի, կարողանում է դա անել, թե չէ, իր ծառայել, այսինքն նպատակի միությունը, թե ոչ, դուք պետք է ասեք։ Այնուամենայնիվ ես համարում եմ դա շատ քիչ է, ինչ որ անում ենք, ինչու, որովհետև երբ որ դու չունես միջոցներ, իսկ մեր ոլորտում մենք ինքներս գոնե բոլորս լրագրողներ, մենք բոլորս գիտենք ինչ խնդիրներ ունի մամուլը, մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, էթիկականից սկսած տնտեսականով ավարտած, մենք կազմակերպչական նայենք եւ այլն, օրենսդրական, մենք գիտենք դա, բայց ցավոք ջուրն է, բայց նաեւ ժուռնալիստների միությունը այսօր հնարավորություն չունի նույնիսկ իրավական առումով որևէ փորձագետի ներգրավի, ֆինանսական իմաստով եմ ասում։
որպեսզի կարողանա իրավականանում հակադարձել։ Մենք ստիպված խորհրդատվություն ենք վերցնում, այսպես ասեմ, անվճարումներով, տարբեր իրավաբանների հետ զրուցելով, քննարկելով եւ այլն։ Այսօր միությունը ցավոք սրտի ուղղակի հայտարարությունների տեսքով, գործընկերների հետ շփումների տեսքով, հարաբերությունները պահելու, խնդիրներին արձագանքելու եւ այլն, բայց կարծում եմ միությունը նաեւ պետք է հնարավորություններ ունենա, որ խրախուսի լրագրողների աշխատանքը, որովհետեւ եթե ես խոսում եմ, որ իշխանությունները ու որևէ իշխանություն, ոչ միայն այս իշխանությունը, մշտապես փորձում են հեղինակազրկել եւ հիմա առավել եւս լրագրողի աշխատանքը փնովել մամուլը եւ այլն, որ որակավորել, տարբեր պիտակներ կպցնել։ Նաև միության աշխատանք է, կամ միության պես այսպեսի մեդիա կազմակերպությունների խնդիրն է, որպեսի նաև այդ լրագրողի աշխատանքը բարձր գնահատեն։ Մեկ էլի փոքր արտահայտություն։ Խրախուսեն եւ այլն։ Եթե զուգահեռ հասկացնեն կամ համատեն խնդիրները, նախորդ իշխանության օրոք խնդիրները ինչ տեսք ունեն, ինչ անում են եւ այս իշխանության օրոք ինչպիսին են ասեն, կամ որ խնդիրները կրկնվում են, թե հիմա նոր խնդիրները նախորդները ուրիշ են։ Նախորդները այսպես ասեմ, տեսեք, մենք տեսել ենք, որ երկիր թերթեն փակել, ազատություն ռադիոգան է փակվել, ամեն մյուս է փակվել, հիմա բազմաթիվ դեպքեր ենք կարող ենք հիշել։ Եղել են, որ լրագրողների դեմ հայցեր են ներկայացրել, նաև քրեական գործեր եւ այլն, բռնություններ են եղել, խմբագրություններ են այրվել, ջարդվել տեխնիկա եւ այլն, սպառնալիքներ են ունեցել, բազմաթիվ բաներ եղել, այսինքն ինչ որ իմաստով նրանք այսպես ասած կացնային, այսպես այսպես ասենք տապոր գործելակերպ էին կիրառում։ Այս իշխանությունները, քանի որ Նիկոլ Փաշինյանը ինքը շատ լավ գիտակցում է, որպես լրագրող գիտակցում է մամուլի նշանակությունը, առհասարակ, որպես նաև քաղաքական գործիչ, ինքը այլ ճանապարհով է ընտրել, այսինքն հնարավորինս բան անել, սեղմել ճշմարտ այս տակտիկան, դատական։ Ես ի դեպ օգնակից եմ, որպեսի դատական, եթե լրատվամ միջոցի սխալ բան եմ գրել, ես կողմնակից եմ դրան, բայց մյուս կողմից, երբ որ ասում են զրպարտանք, եթե հասկանում զրպարտանք ինչ է, որն է զրպարտանք, հասկանում եք, կամ երբ որ լրագրողներ եք ուզ բոլորը, փորձում եք ինֆորմացիան ճշտել տվյալ գերատեսչությունից, ինչ են պատասխանում, օրենքով սահմանված կարգով, նույնիսկ երբ որ պետք է ասել այո կամ ոչ պատասխանում, չէ՞, սպասում ենք օրենքով սահմանված կարգով 5 օր, հետո ասում են, որ 30 օրյա ժամկետում կպատասխանեն եւ այլն, բայց այսօրվա ռիթմը լրացուցիչ փոխվել է, այն որ ասում է, ինչպես ասում են, բան 3 է պետք այդ ինֆորմացիան, որ ասում են 3 է պետք, ասում ես 3 արդեն, հիմա չես կարող, այդ մրցակցությունը կա, ընթերցողն է փորձում, հա, օպերատիվությանն է, դու չես կարող, այսինքն երբ որ լրագրողի աշխատանքից փնտրում են կամ ինչ-որ վարկապետում են կամ ինչ-որ բաներ են, պահանջներ են ներկայացնում, առաջին հերթին պետք է վերանայեն իրենց աշխատանքը, իրենց աշխատանքը, որպեսզի շատ արագ օպերատիվ կերպով արձագանքեն, հարցը ուղարկում են լրատվամիջոցները, այո, լրագրողներին պատասխան, սիրելի լրագրողներ, մենք ոնց ենք առաջնորդում, որևէ իշխանության մշտապես չհավատալ, չէ, այսինքն այն կասկածել, իմ շատ սիրելի երջանկանի շատակ Հերբերտ Բաղդասարյանը, լուսանկարիչ, շատ հայտնի ֆոտոլուրի հիմնադիր, այսպիսի մի բան էր ասում, որտեղ նույն տարածքում էինք վարձում, ասաց, գիտես, Պրավդա թերթի ժամանակ եղել են երկու կարևոր հաստիքներ, մեկը կասկածողի հաստիքն է եղել, մեկը թարմ գլուխը, այսինքն ընդ որում նրանք եկել են երեկոյան ժամերին, թարմ գլխով նա է, նա հաստիք է եղել, եւ կասկածողը, հիմա մենք ըստ էության, մենք իհարկե ով ինչ ասում է, մենք չենք վստահում, չէ, մենք փորձում ենք ստուգել, իսկ ինչպես ստուգենք, արդյոք նախկին ընդդիմադիր գործիչները իշխանական որևէ ներկայացի կամ աղբյուրի տված ինֆորմացիան կասկածի չեն ենթարկել, հալած յուղի պես են ընդունել,